Ժամանակին ինչին ոչ նաև այսօր կրկին հաղորդումը բավականին մեծ հեղինակություն ուներ։ Հումորային նախագիծը սիրվեց թե Հայկ Մկոյի շնորհիվ և թե այն դերասանների, ովքեր երբեմն հայտնվում էին կադրում, ինչպես օրինակ Աստղան, որ սքեթչերից մեկի հերոսն էր, վստահ եմ, շատ է այդ կհիշեք։ Իսկ հիմա նայեք, ինչպես է նա փոխվել տարիների ընթացքում։